հարգելի անդամներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կենսաբանության միջազգային կազմ կոմիտեի հարգելի նախագահ պան Մացուդա, հարգելի ներկաներ, հյուրեր, կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադայի սիրելի մասնակիցներ, շնորհավորում եմ բոլորիս կենսաբանության միջազգային օլիմպիադայի բացման առիթով, որը կայանում է Հայաստանի Հանրապետությունում։ Այս կարևոր միջոցառումը Հայաստանում հյուրընկալելու պատիվն ընձեռվել է դեռևս 2018 թվականին Թեհրանում կայացած օլիմպիադայի ընթացքում, կենսաբանության միջազգային օլիմպիադայի ասոցիացիայի որոշմամբ։ Մենք ստանձնել ենք այս պատասխանատվությունը մեծագույն պատրաստակամությամբ և նախանձախնդրությամբ։ Իբրև այն ժամանակ կրթության և գիտության նախարար, պատիվ եմ ունեցել ստորագրել օլիմպիադայի անցկացման հուշագիրը և ուրախ եմ, որ մենք եղել ենք հետևողական, չնայած վերջին տարիների բոլոր խնդիրներին և մարտահրավերներին, և այսօր կենսաբանության միջազգային օլիմպիադան արդեն իսկ իրողություն է դառնում մեր երկրում։ Կրթության և գիտության ոլորտները Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման անկյունաքարային ոլորտներից են, և կառավարությունը հանձնարու է ապահովել այս ոլորտների շեշտակի և որակական զարգացումը։ Հատկապես բնագիտության զարգացումը հնարավորություն է ընձեռելու դիմակայելու ժամանակակից մարտահրավերներին։ Համոզված ենք, որ զարգացած մարդկային ռեսուրսն է ապահովելու ինչպես կրթական համակարգի, այնպես էլ բարձր տեխնոլոգիական և ռազմավարական նշանակության ոլորտների զարգացումը ամբողջ աշխարհում։ Կայուն զարգացման և համընդհանուր բարեկեցությանը հնարավոր է հասնել միայն գիտության շնորհիվ։ Վստահ եմ, որ այսօր օլիմպիադայի մասնակից շատ երիտասարդներ իրենց ճանապարհն են ընտրելու գիտության ասպարեզում և իրենց ներդրումն են բերելու համաշխարհային զարգացման գործընթացում։ Կենսաբանության միջազգային օլիմպիադայի անցկացումը հավաստումն է Հայաստանում գիտության և կրթության ոլորտի կարևորության և առաջնահերթության։ Իսկ կենսաբանությունը, որպես առանձին ճյուղ, առավել քան առանցքային է, այն բժշկության հիմքն է, որտեղ հայ մասնագետները հայտնի են իրենց համաշխարհային մարդկային ներդնմամբ։ Վստահ եմ, որ ապագայում դեռ բազում առիթներ ենք ունենալու բարձրաձայնելու այսօրվա մասնակիցների անունները և հպարտանալու նրանցով։ Օլիմպիադայի կազմակերպիչներին, աջակիցներին, հյուրերին և հատկապես մասնակիցներին մաղթում եմ հաջող ընթացք, առողջ և արդար մրցակցություն և այս օրերին Հայաստանը վայելելու գեղեցիկ օրեր։ Շնորհակալություն։